Վարդան Հոսկանյանը հայտարարեց կուսակցություն ստեղծել։ Կուսակցության անունը եւ նաեւ ցանկը։ Հեգնանքով եք խոսում այդ կուսակցության։ Ազգությամբ չեմ լսել։ Չէ, անկեղծ եմ ասում, չեմ լսել հայտարարությունը։ Ինչ կարծիք ունեք, համախմբում է անունը, համախմբում են հանրությանը, գալիս են, ուզում են ստեղ զբաղվել ինձանից պատասխանները։ Ինձանից պատասխանները կուզում Հոսկանյանի։ Դե համախմբը բարի տակ բավականին բոլոր ընդդիմադիր կուսակցությունները մեզ համար այլ ընտրանք են։ Մենք որևէ մեկին չենք թերագնահատում։ Եվ սա հերթական կուսակցություններից մեկն է, որ կձևավորվի, կներկայացնի ծրագրերը, նրա գործունեությունը կտեսնենք, կտանք գնահատականը։ Բարձրացնեմ, պետք է քննադատությունը նրանց կողմից բավականին կոշտ է այսօրերին, նաև Սերսարքսյանի Bloomberg-ի հարցազրույցից հետո նա անդրադարձավ տարածքների հանձնան։ Ինչ կարծիք ունեք այս մեկնաբանությունների հետ կապված։ Մեկնաբանությունների հետ համամիտ չեմ, եթե ինքը իր ժամանակին աներ այդ քննադատությունները, իր արտաքին գործերի նախարարի ժամանակ, ես դրա պատասխանները կտայի։